Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, առանց նախնական զգուշացման մտնում եմ ուղիղ եթեր մի շարք խնդիրների մասին խոսելու համար։ Այս ընթացքում կուտակված օրասական հարցեր կան, որոնք թե պետական քաղաքականության, թե արցախա-ադրբեջանական սահմանի վրա ստեղծված փաստացի վտանգավոր ու սպառնալից իրականության շրջանակներում պարզաբանումների և քննարկման կարիք ունեն։ Եվ այսպես ուզում եմ նախ և առաջ անդրադառնալ այս օրասական օրերին իշխանությունների պահվածքին։ Երեկ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում մի շարք հայտարարություններ արեց, այսօր իր քարոզիչները լծվել են հերթական անհեթեցությունների և այս ընթացքում մենք չենք շփվել, ուզում եմ անպայման ձեզ ներկայացնել իրականությունը, ինչպես միշտ դա արել եմ հերձելով Նիկոլի և իր քարոշամեքենայի ստերը։ Եվ այսպես հարց համար առաջին վերաբերում է այսպես կոչված տարածքային ամբողջականությանը Ադրբեջանի և առասարակ այդ սկզբունքին հոգնել ենք բացատրելուց, բայց չենք հոգնել ձեզ ճշմարտությունը ներկայացնելուց, որովհետև այս իշխանությունները ամեն պատե անպատե առիթով փորձում են իրենց վրայից մաքրել դավաճանական արտաքին քաղաքականության մեղքը, որը տգիտության, թե ապիկարության, թե դիտավորության արդյունքի արդեն երկրորդական է։ Նորից ուզում եմ պարզաբանում ձեզ ներկայացնել, ինչ է տարածքային ամբողջականությունը միջազգային իրավունքի տեսակետից, փորձեմ լինել մաքսիմալ հասկանալի և պարզ։ Տարածքային ամբողջականության սկզբունքը վերաբերում է պետությունների միջև եղած հարաբերություններին, 2, 3, 4, 5 առանձին պետությունների միջև եղած հարաբերություններին։ Այդ սկզբունքը բացարձակ կապ չունի ինքնորոշման իրավունքի սկզբունքի հետ, այն չի հակասում ինքնորոշման իրավունքի սկզբունքին, որովհետև տարածքային ամբողջականության հարցը վերաբերում է 2 կամ 3 պետությունների հարաբերություններին, իսկ ինքնորոշման իրավունքը վերաբերում է ժամանակին մի պետության շրջանակներում մի մասի ինքնորոշման ժողովրդի առանձին ազատ ապրելու իրավունքի կայացման երաշխավորման մեխանիզմների մասին։ Սա 2 տարբեր սկզբունքներ են, որոնք իրար չեն հակասում։ Տարածքային ամբողջականության սկզբունքը միջազգային իրավունքի մեջ դեկլարատիվ իմաստով պարտադիր է, երբ որ դառնում ես այս կամ այն միջազգային կազմակերպության անդամ։ Այդպես է եղել և Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Վրաստանի, Ռուսաստանի, Ուկրաինայի, Ռուսաստանի և Ճապոնիայի, Կիպրոսի և Թուրքիայի, Հունաստանի և Թուրքիայի և բազմաթիվ այլ երկրների պարագայում։ Եթե որևէ միջազգային կառույց ընդունվելիս տարածքային ամբողջականության սկզբունքի ճանաչումը լիներ վերջնական, ապա երկրում չէին լինի, երկրագնդի վրա չէին լինի այդ տասնյակ կոնֆլիկտները, որոնք գոյություն ունեն տարբեր պետությունների միջև։ Ինչպես հիշում եք, ես ձեզ բացահայտեցի օրինակ Արադ Միրզոյանի և Նիկոլ Փաշինյանի սուտը, որը վերաբերում էր նրան, որ իբր թե Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ԱՊՀ անդամ դառնալիս։ Սա սուտ էր, փաստաթղթերով ձեզ ներկայացրել եմ, ապացուցել եմ և այլն։ Ինչ առանձնահատկություն այստեղ կա մեզ համար, Հայաստանի համար։ Հայաստանը երբեք Ադրբեջանի նկատմամբ տարածքային ոտնձգություններ չի ունեցել, երբեք հայ-ադրբեջանական հակամարտության մեջ Հայաստանը չի հայտարարել տարածքային ոտնձգությունների նկրտումների մասին Ադրբեջանի նկատմամբ։ Այնինչ հակառակը մենք լսում ենք պարբերաբար առ այսօր Երևանի, Սևանի, Սյունիքի և այլ մեր հայկական տարածքների հետ կապված Ալիևի շուրթերից իր նկրտումների մասին։ Մենք խնդիր չենք ունեցել երբեք Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ, այնինչ հակառակը մշտապես տեղի է ունեցել։ Տեսեք մի կարևոր, շատ կարևոր դիտարկում, որը վերաբերում է հենց Արցախյան հակամարտության կարգավորմանը։ Արցախյան հակամարտությունը պետք է կարգավորվեր Մինսկի խմբի ամանախագաների կողմից առաջարկված 3 հիմնարար սկզբունքների հիման վրա, հիշեցնեմ ձեզ։ Առաջինը դա ուժի չկիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի բացակայությունն է, երկրորդը տարածքային ամբողջականությունն է, երրորդը ազգերի ինքնորոշման իրավունքը։ Նորից կրկնեմ, այս խնդիրները, այս սկզբունքները վերաբերում են ոչ թե հայ-ադրբեջանական, այլ արցախյան հակամարտության կարգավորման խնդիրներին։
Ինչ կատարվեց 44 օրյա պատերազմի ընթացքում, մենք բոլորս տեսանք, կիրառվեց ուժ, այսինքն խախտվեց Մինսկի խմբի ամանախագաների կողմից ներկայացված կարևորագույն սկզբունք, ուժ կիրառեց Ադրբեջանը 44 օր շարունակ փորձելով լուծել ակամարտությունը։ Այսինքն 3 սկզբունքներից մեկը ոտնահարվեց։ Մյուս սկզբունքը տարածքային ամբողջականության սկզբունքը հիմա այս ապիկար իշխանությունների կողմից առաջ է բրդվում, փաթեթավորելով այդ սկզբունքը խաղաղության դարաշրջանի մեր պատրաստակամության մեջ իբր թե։ Սա շատ-շատ վտանգավոր բան է, որովհետև եթե տեսեք, մի սկզբունքը խախտվեց, ուժի կիրառումը, երկրորդ սկզբունքը, որը ձեռնտու է Ադրբեջանին, Հայաստանը պատրաստ է խուրդել, այսինքն ընթացք տալ, ապա որբ եթիմ է մնում երրորդ սկզբունքը, ազգերի ինքնորոշման սկզբունքը, հետևաբար փաթեթի մեջից Մինսկի խմբի ամանախագաների մի սկզբունք խախտված կլինի, մյուս սկզբունքը Հայաստանը միակողմանիորեն զիջում է Ադրբեջանին և այս եթիմ մնացած, որբ մնացած երրորդ սկզբունքն է մնում Արցախի ինքնորոշման, ժողովրդի ինքնորոշման իրավունքի հետ կապված, որևէ բանակցային տրամաբանության մեջ այլևս առաջ մղելու հիմքեր հաջորդ նորմալ իշխանությունը չի ունենա։ Պատահական չի, որ այս իշխանությունը, այս աննորմալ իշխանությունը Հայաստան հայկական շահ ներկայացնելիս չակերտավոր բացարձակ չի խոսում ազգերի ինքնորոշման իրավունքի մասին, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, ապացույցները դաֆիգա ռուսի ասած։ Ազգային ժողովում հարց ու պատասխանը նաև Արադ Միրզոյանի պատասխանները, ազգային ժողովի հատուկ փակ նիստի մասին տեղեկացեք, որ նույնպես հստակ լուրերի արտգործնախարար կոչվածը չի խոսել ազգերի ինքնորոշման մասին, Արադ Միրզոյանի Արմեն Պրեսին տված հարցազրույցը նաև, որտեղ նույնպես Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին չի խոսել, այսինքն 3 սկզբունքներից այս իշխանության պատճառով Ադրբեջանը խախտեց մեկը, ուժի կիրառումը, երկրորդը սրանք պատրաստ են խուրդել, վաճառել ադրբեջանցիներին, երրորդի մասին ընդհանրապես չեն խոսում։ Կսրանից ավելի լավ ապացույց, փաստացի գործնական, քաղաքական ապացույց, որ այս իշխանություններին Արցախյան հիմնախնդիրը, կոնֆլիկտը բացարձակ այլևս չի հետաքրքրում, գոյություն չունի։ Իհարկե չեմ կարող նաև չանդրադառնալ Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթին, որտեղ մի շարք շատ զրռ, ցցուն, ակնբախ, այսպես ասած, հիմարություններ էր հնչել և պետք է դրանց անպայման անդրադառնալ։ Նախ և առաջ նա խոսում էր այն մասին, որ Արցախ գազ տանող գազատարը ընդամենը 3 օր է ինչ վնասվել է, այնինչ իրականում բոլորս գիտենք, որ ավելի քան 2 շաբաթ գազատարի խնդիրը գոյություն ունի և այս իշխանությունները համառորեն չեն խոսում գազատարի խնդրի մասին և հիմա էլ տեսեք շոչիկը պրոբլեմի հաշվում են 3 օր, Նիկոլի շուրթերից հնչել է 3 օր, այն դեպքում, որ նրանք այդ 2 շաբաթը փորձում են կոծկել խնդիրը պարզապես և իրենց այս խնդիրը չեր վերաբերում կարծես թե։ Մենք որպես ընդդիմություն, որ այդ գազատարը պայթեցվել է Ադրբեջանի կողմից, խոսում են 2 շաբաթ, այս իշխանությունները, բերանները ջուր լցրած, ոչ մի ծպտուն չեն հանել այն մասին, որ դա Ադրբեջանն է դիտավորյալ, այն առաջի վթարը, այսպես ասած, չակերտավոր վթարը, առաջի խափանումը հենց Ադրբեջանն էր կազմակերպել, Նիկոլը վիդիտիլիվ դրուկ 3 զարթնել և հիշելա, որ դա Ադրբեջանն է կազմակերպել, այնինչ արդեն 2 շաբաթ այս բանը գոյություն ուներ։ Հաջորդը, ես ուզում եմ նաև ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա։ Եվս մի ապացույց, որ այս իշխանությունները նոյեմբերի 9-ի խայտառակ հայտարարությունը ստորագրելիս հերրատես չեն եղել առնվազն, գիտակ չեն եղել առնվազն, չեմ ուզում ասել միանշանակորեն, որ միայն դավաճան են եղել, նաև տգետ են եղել, որովհետև եթե նման բան ես ստորագրում ու չես մտածում, որ Լաչինի 5 կիլոմետրանոց միջանցքի մեջ դու ունես կոմունիկացիաներ, որոնք պաշտպանության կարիք ունեն, որոնք կենսական նշանակություն ունեն Արցախի ժողովրդի համար, ապա այդ կոմունիկացիաների, էներգետիկ, գազային և այլ կոմունիկացիաների պահպանման համար ոնց կարելի էր գնալ 5 կիլոմետրանոց միջանցքի համաձայնության անգամ այդ պարտությունից հետո։ Հերթական ականը դրվել է Արցախի խնդրի տակ, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Նիկոլը չի հանգստացել
տալով Արցախի 75% եւ 5000 զո։ Նա նոյեմբերի 9-ով նաեւ այդ տենց ականներ է դրել մեր շահերի տակ, այդ թվում Արցախի գազամատակարարման կամ կոմունիկացիոն խնդիրներով, այդ թվում ռազմագերիներին վերադարձնելու վերջնաժամկետ չսահմանելով եւ այլ բազմաթիվ հարցերով։ Այսինքն այս խնդիրները գալիս են նրանից, որ Նիկոլը նոյեմբերի 9-ին ստորագրել է մի փաստաթուղթ, որի հեռանկարը, հեռատեսությունը, գիտակցումը, որ սա կարող է անգամ այդ կապիտուլացիոն ակտում որոշակի երաշխիքներ սահմանել, չի դրսևորել։ Շատ կարևոր է հետևյալը, մեզ ձեզ երկար ժամանակ համոզում են, որ Ադրբեջանից գալիս են դրական ազդակներ։ Տո լավ է, ասում էինք մենք, ի՞նչ դրական ազդակ։ Այս իշխանությունները երկար ժամանակ իրանց ու ձեզ էշի տեղ էին դրել, որ Ադրբեջանը հոխորտում էր, սրանք ասում էին դրական ազդակ, Ադրբեջանը թափ էր տալիս, սրանք ասում էին դրական ազդակ։ Ես չգիտեմ վերջի վերջո ինչ ֆանտազիաներ ունի Նիկոլը եւ իր ռեժիմը Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ, եթե այդ ամեն մի վայրագությունը, այդ ամեն մի ագրեսիան նրանք համարում էին դրական ազդակ։ Եվ երեկվա այդ ելույթում վերջապես այն անեկդոտի նման, հա, ծանր անեկդոտ կային, որ մեկը նստում է տաքսի, ասում է քշի Թուրքիա, ասում է ինչ ա եղել, ասում է նոր եմ իմացել, որ ցեղասպանություն ա եղել։ Այդ տենց անեկդոտի չար, անեկդոտի տրամաբանության մեջ Նիկոլը Վիդիցիլի երեկ ա իմացել, որ Ադրբեջանը կառուցողական չի, որ Ադրբեջանը խաղաղության դարաշրջան այսպես կոչված չի ուզում եւ այլն եւ այլն։ Երեկ նա նաև դիմում էր քաղաքական ուժերին, որ զբաղվեք այս հարցով եւ այլն, ուր էիր դու, երբ որ քաղաքական ուժերը դեմս հանրապետականի այս հարցով զբաղվել են, զբաղվում են ու զբաղվելու են։ Ես օրինակ հիմա Հայաստանում չեմ, եվրոպական գործողման եմ, շատ մանրուքներ չեմ կարող այս պահին ձեզ ներկայացնել, բայց աշխատանքային հանդիպումների մեջ կլինեմ, հանդիպումների եւ շփումների մեջ եմ եվրոպական մի շար գործիչների հետ, հենց այս խնդրի հետ կապված։ Նիկոլ, դու ուր ես ընդհանրապես, ոչ Եվրոպարլամենտի այս մշակութային ժառանգության ռեզոլյուցիայի հետ կապ ունես դու եւ քո ուսապարկերը, ոչ մնացած խնդիրների ժամես, դու ես մնացել, մեզ ասես մենք ինչ անենք։ Էն էլ ինչ մակարդակի, ասում է սոցիալական ցանցերում դրա մասին գրեք, անլրջության վերին աստիճանի դրսևորում, այն դեպքում, երբ որ մենք իբր թե պետի ունենայինք պետական ինստիտուտներ, որոնք պետք է այս հարցով զբաղվեին, եւ Ադրբեջանի նկատմամբ միջազգային հանրությունը դրսևորեր պատշաճ արձագանք, պատշաճ գնահատական տար Ադրբեջանի վարկագծին։ Այդ որ գնում ես Փարիզները Մակրոնի հետ հանդիպում ես, այդ որ Մոսկվայ ես զանգում խոսում ես Պուտինի հետ, մեր խնդիրները ուր մնացին արանքում, ինչ ես դու պատմում, ինչի ես դու հասել։ Ժորժ ջան, մենք ոչ մի բանի չենք հասնելու, որովհետև տեսեք աշխարհի, այսպես ասած, հզորները, Ռուսաստանի նախագահ, Ֆրանսիայի նախագահ, վստահ եմ նաև ուժի այլ կենտրոններ չեն ընդառաջելու Նիկոլի բողոքներին, եթե անգամ Նիկոլը բողոքում է ադրբեջանցիներից, ինչում նույնպես ես վստահ չեմ, չեն ընդառաջելու եւ չեն լուծելու մեր խնդիրները, որովհետև մենք դեռ համակերպվել ենք այն փաստի հետ, որ բոլորը գիտեն, որ Նիկոլը մեղավոր է եղել հայազգի գլխի նեկած այս արավիրքի համար, ու մենք դեռևս հանդուրժում ենք Նիկոլին որպես վարչապետ։ Միամտություն է կարծել, որ պարտություն բերած, պարտության պատճառ հանդիսացած, բայց դեռևս վարչապետ աշխատող մարդու շուրթերից մեր ազգային խնդիրների նկատմամբ ու մեծերը կարող են ունենալ, այսպես ասած, հարգալից եւ ուշադիր վերաբերմունք։ Ես նման պատրանքներով բացարձակ չեմ ապրում։ Նիկոլը երեք մեջ էր բերում նաև Սերժ Սարգսյանին, ասելով, որ դե Սերժ ասելա, որ մենք ֆաշիստ չենք, ճիշտ է, Սերժ ասելա, որ մենք ֆաշիստ չենք եւ մենք ֆաշիստ չենք։ Էլի կոնտեքստից կտրել էր իհարկե, որովհետեւ դա վերաբերում էր Արցախի հանրապետությունում ապագայում ռեֆերենդումից հետո ադրբեջանական բնակության հնարավոր գոյությանը, եւ այո, այդ կոնտեքստում էլ մենք ֆաշիստ չենք։ Բայց վերջապես Սերժ Սարգսյանը էլի կախի է ականջողը, որպես ականջող քո ականջից կամ պիրսինգարը որտե ուզում ես, այն որ տարածքային ամբողջականության նկատմամբ մեջ բերում ես Քոչարյան կամ Սերժ Սարգսյան, հիշիր, որ ոչ Լևոնն է ԱՊՀ ստորա մտնելուց
Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ միանշանակ ճանաչումար է։ Ոչ Քոչարյանը, ոչ Սերժը երբեք ոչ տարածքային ոտնձգություն են ունեցել, ոչ էլ երբևէ դե յուրե դա ձևակերպել են, շատ պարզ պատճառով, որովհետև դա բանակցային փաթեթի մի մաս է։ Չես կարա ծախես քո ղոզը, կհանես քո ամենաուժեղ քարտը, խաղացնես այն ժամանակ, երբ որ դիմացինդ դեռևս չի կրակել իր ամենակարևոր զենքը։ Չես կարող հակառակորդին, մրցակցին, դուշմանին, թշնամուն նվիրես քո ամենաուժեղ քարտերը, քո ղոզերը բացես թշնամու առաջ եւ լավություն անես, որովհետեւ լավը հասկացել ես, Նիկոլ, որ խաղաղության դարաշրջան կոչվածը ընդամենը քո լոլոն է։ Եվ երբ որ դու ասում ես, որ չգիտեմ, հասկացել ես թե չէ, իդեպ Երևան ինստիտուտ իբր թե հասկացել էիր, այսօր քո կարոզիչները էլի տանում են մի անասուն, թես որ էլի նախկիններն են վիդիցելի մեղավոր, դուք ում հիմար չեք, դուք էս աստիճանի պրիմիտիվ, էս աստիճանի անմակարդակ, էս աստիճանի կեղծ փաստարկներով փորձում եք նորից այս ժողովրդին խառնել իրար ու խափել, որովհետև Սերժ Սարգսյանի նույն խոսքերի մեջ բացարձակ տարածքային ամբողջականության խնդիրը հստակ հակադրվում, չի հակադրվում, առանձնանում է ինքնորոշման իրավունքի խնդիրներից, հստակ ասվում է, որ մենք երբեք չենք ունեցել տարածքային նկարտումներ Ադրբեջանի նկատմամբ, այն ինչ որ այսօր գրել են քարոզիչները, հմեկը տարել է իբր այդ հիմարությունը, որ Սերժ Սարգսյանը Կիսիլովի ինտերվյուում ասել է «Отношения между столицей и частью государства» երկու պատճառով, հիմա ես քեզ ապացուցեմ եւ բոլորին ով կլսի, որ կատարյալ կամ տգիտությունը կամ անբարոյականություն նման ապուշություն դուս տալը քո եւ քո թիմակիցների կողմից, որովհետեւ առաջինը միջազգային իրավունքի մեջ մետրոպոլիայից կամ ստալիցայից էս պարագայում, որովհետև հունական ծագումնաբանությամբ, այո, մետրոպոլիա եւ ստալիցա նույնականացվել են, երբ որ Աթենքը կամ Սպարտան հիմնել են կոլոնիաներ, իրանք ճանաչվել են որպես մետրոպոլիա կամ ստալիցա, իսկ մնացածը իրանց այսպես ասած կոլոնիաները։ Մեկ, այսինքն տերմինաբանական իմաստով ընդամենը թեթև Վիկիպեդիա էլ պետք կարդալ, որ քո նման տգետի գլուխը կամ ձեր քարոզիչների գլուխը դա մտներ։ Եվ երկրորդը, այդ ժամանակ սովետական, այսպես ասած, Ադրբեջանի կազմում էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, դա ոչ մեկ չի վիճարկում, դա փաստա, որ 70 տարի եղել է Կոմկուսի, այսպես ասած, ստալինյան Կոմկուսի միահեծան որոշմամբ, այսինքն դա նույնպես, երբ որ ստալիցա եւ չես գասուդարստվ, այո, ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետության մաս է եղել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եւ այդ ժամանակ ածակել ինքնորոշման իրավունքի իրականացման հարցը ԽՍՀՄ գործող օրենսդրության շրջանակներում, այսինքն այս փաստարկը, նույն փաստարկը չի, սա փուչիկա, որը էլի դուք հմեկներով եւ ձեզ սпасարկող մեր իմուծած հարկերից ձեզ սпасարկող քարոշչամեքենաներով պետական փորձում եք խոդի տալ, ինչը նույնպես կատարյալ անհետեցություն է։ Հաջորդ խնդիրը, որի մասին պետք է խոսել, նաև որ եթե դու, Նիկոլ, դիտարկում ես խաղաղության դարաշրջանի թեզը որպես ռազմավարություն, այդ նշանակում է, որ դու թույլ ես տալու հետևողականորեն մեզ կզսնել, ոչնչացնել, գրավել մեր հողերը, որովհետև դու խաղաղության դարաշրջան, որը միակողմանի հռչակել ես մի տարածաշրջանում, որտեղ առնվազն երկու կողմից քեզ ուզում են ունենալ, դու չես կարող դա կյանքի կոչել։ Կամ միթե այդքան դժվար է հասկանալ, կամ միթե այդքան անբարոյական եք դուք, որ կարծում եք, որ խաղաղության դարաշրջան հասկացությունը հռչակելով որպես ռազմավարություն կարող եք այս ժողովրդին շահունակաբար խափել։ Մենք նոյեմբերի 9-ից հետո ասել ենք, ու ես ցավոք սրտի էլի ճիշտ ենք դուս գալիս, որ ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս, որքան որ դու մնում ես իշխանության, այնքան մենք կորցնում ենք տարածքներ, մարդկային կյանքեր, առավելություններ եւ արժանապատվություն։ Սա ակնհայտ ճշմարտություն է։ Ժողովուրդ ջան, այն որ ասում եք, բա ինչ պետք է արվեր, թե Նիկոլը, ամեն անգամ եթե Նիկոլը շուտ գնար, ինչ որ մի բան էլի հնարավոր է փրկել, օր առաջ իր գնալը, օր առաջ ինչ որ մի բան պահելու, եղածը պահելու, ամրանալու, մեր վերքերը սպիացնելու հնարավորություն է ստեղծում անգամ այսօրվա դրությամբ, անգամ այսօրվա դրությամբ, որովհետև նույն բանձս հիշացնեմ, Նիկոլ, քեզ եմ հիշացնում, անցյալ տարի ապրիլին ազգային ժողովում մեծ-մեծ փրթում էր, ընտրությունից առաջ մարդկանց խափում էր, որ իբր դու այնպես բան ես պատրաստ ես
Բարձրացնում էր օրինակ Արցախի գրավյալ տարածքների դեօկուպացիայի հարցը լղիմ նախկին սահմաններում։ Ազգային ժողովի ելույթը նաե ապրիլի 14-ն էր, եթե չեմ սխալվում, անցյալ տարվա։ Դու խոստանում էիր առաջտանել անջատում հանուն փրկության թեզը ազգային ժողովի ամբիոնից։ Ո՞ր է այդ թեզը։ Ո՞ր է բանակցային գործընթաց, որը վկայում է, որ դու դեօկուպացիայի հարցը բարձրացնում կամ անջատում հանուն փրկության թեզն ես առաջ բերտում։ Որևէ տեղ դրա մասին որևէ պաշտոնական եւ ոչ պաշտոնական լուր անգամ չկա։ Եթե դու խոսում ես խաղաղության դարաշրջանի մասին, ներեցեք, որպես ռազմավարական նպատակ դու նաեւ ասում ես, որ անգամ եթե Ադրբեջանը լայնածավալ ագրեսիա անցնի, դու մեկա տենց խաղաղության հորթի դեմքով մեզ տանելու ես սպանդի։ Սա է քո ուզածը, սա է ժողովրդան իր ուզածը։ Կան խաղաղության դարաշրջանի մասին խոսել այն ժամանակ, երբ որ ամեն ինչ վկայում այն մասին, որ մենք ունենք ոչ թե խաղաղության դարաշրջան, այլ գլոբալ եւ լոկալ մասշտաբներով նոր լարվածություններ, նոր պատերազմի առավիրք, Ռուսաստանի գլուխը խառնա Ուկրաինայով, Թուրքիան եւ Ադրբեջանը այստեղ առիթավորվում են երկրորդ ճակատ բացելու համար, այս ընթացքում կատարյալ ապուշա պետ լինել, որպեսզի մտածել, որ մենք կարող ենք հիմա սենց միակողմանի խաղաղության դարաշրջան դարաշրջանում ապրենք, այդպես չի լինում ու չի լինելու, հա։ Մենք քրիստոնյա ենք, հասկացանք, այդպես էլ կա, բայց երբ որ աճ այդիդ ապտակում են, ձախը մի շուրտ ուր միանգամից, որովհետև այդ ազգի նկատմամբ պատշաճ վերաբերմունք չէ, երբ որ դու մեզ տանում ես սպանդի, երբ որ դու բթացնում ես մեր զգոնությունը, երբ որ քո պատճառով թուրքը այնքան է հաբրգել, որ անգամ այս իրավիճակում լինելով այսպես ասած երակոմ հայտարարության շրջանակներում պարտավորված ռիսկը անում խախտել այդ երակոմ հայտարարությունից, դու այնքան չկաս, որ Մոսկվայում կարողանաս հարցեր բարձրացնել, որպեսզի կանխես այս խնդիրները, երբ որ դու գնում ես երակոմ հանդիպումների Ալիևի ու Պուտինի հետ ու պարբերաբար խոսում ես այն մասին, որ հիմնականում ամեն ինչ նորմալ է, հիմնականում ամեն ինչ նորմալ է, իրականում իմանալով, որ այն վախտել ամեն ինչ նորմալ չէ, դու ես ստեղծում պարարտողը ադրբեջանական ասվայրագությունների համար, դու ես մեղավոր ստեղծված իրավիճակի մեջ, նախ եւ առաջ դու եւ քո քաղաքական գոյությունը։ Միսկի խմբ, երբ որ ասում ես, որ 5 պայմանները, երեք տենց հիմարություն դուս տվել, ժողովրդան, որ 5 պայմանները մեզ համար ընդունելի են ադրբեջանի, բայց վրան պետք է ինչ-որ բաներ գումարել, տեսեք ինչ հիմար վիճակ է ստացվելու։ Ինքը ասում է, այս 5-ը ես օքեյ եմ, ես էլ վրադիր, հա, իբր թե։ Դե հիմա միջազգային հանրությունն էլ ասելու է, դե Ադրբեջանը ես վրադերի հետ համաձայն չի, բայց ես 5-ը քո համար օքեյ է, եթե օքեյ է, ուրեմն մենք դուք նրան կարան գնանք առաջ այս 5-ով։ Այսինքն այդ տեսակ դիվանագիտական սխալ բաց թողում, չգիտեմ, տգիտության արդյունքա, նորից դավադրության արդյունքա, դիտավորության արդյունքա, չեմ կարող ասել, գուցե բոլորը միասին, որովհետև եթե դու ասում ես այս 5-ը օքեյ է, պլյուս ես մի բանն էլ վերցրեք, ես մի բանը մերժվելու է Ադրբեջանի, հետևաբար միջազգային կտրելու է գցի, ու դու մնաս ադրբեջանական 5-ի հույսին, որովհետև դու չես ասել, այս 5-ը իմ համար ընդունելի կլինի, եթե այս 5-ին գումարենք նաև 6-ը, 7-ը, 8-ը, դու ասել ես 5-ը ընդունելի է, պլյուս ես, այստեղ կարող է ձեզ թվա դա բարախաղ, բայց դա բարախաղ չի, դա հստակ ձևակերպում է, որ 5 պայմանները, այսպես ասած, կարող էին ընդունելի լինել, եթե նրանք լրացվեին հայկական կողմից 6-րդ, 7-րդ, 8-րդ պայմաններով։ Բացելով Օվերտոնի պատուհանը, քո թիմակիցները, այո, հանրային դիտակցության մեջ առաջ են տանում հետևյալ միտքը, որ Ադրբեջան, Արցախը կարա լինի Ադրբեջանի կազմում։ Դրա մասին վկայում է քո արգոս նախարարի վախորած դավաճանական ռետորաբանությունը, ազգային ժողովում արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի, գյոզալական հանձնաժողովի, որը ունեցել է կներեք անամեստության համար միայն հայրենասեր և գիտակ ղեկավարներ, վերջի տասնամյակների մեջ ու հիմա հայտնվել է ինչ-որ մի երաշտական կասկածելի գործունեությամբ և էլի լիքը կասկածելի բաներով զբաղվող մարդու ձեռքերում, ով խոսում է կատարյալ ադրբեջանական պրո-ադրբեջանական հիմարություններ եւ անբարոյականություններ Արցախի հետ կապված եւ այլն։ Մենք այստեղ ունենք նաեւ հետեւյալ իրավիճակը։ Տեսեք, աստորեն 3 չի առաջորդի իրավիճակը սահմանում Արցախ-ադրբեջանական սահմանում շփման գծում, կներեք, սահմանում չէ, լարվելա, իսկ մեր այսպես կոչված պաշտպանության նախարարը մասնակցում է Կոկորդիլոսի քարոզարշավին Վետի քաղաքում։
Նայեք երեկվա լրահոսը, այսինքն Արցախում կերակում են, թուրքերը առաջ են գալի, ռուսները չեն կարում պահեն, բանակցում են, հայերը խառնվել են իրար, ձեր մեր այսպես կոչված պաշտպանության նախարարը բանա Վեդի քաղաքում մասնակցում է կոկորդիլոսի քարոզարշավին, կոկորդիլոսի վրա բանտիկներ եւ փուչիկներ կախելով, այսինքն կրակադիլ գենա եւ չիբուրաշկա, էլ այսպիսի վիճակ ենք մենք ստանում մի երկրում, որտեղ որ իրավիճակ այնպիսին է, որ ցանկացած պահի կարող է իրականում ստեղծվել ռազմական շատ ավելի լայն ճակատ, շատ ավելի բուրըն, շատ ավելի արյունալի իրադարձություններ, քան մենք այս մի քանի օրը տեսանք, եւ իմ ցավակցությունները երեք գիշերը զոհված մեր երկու արենակիցներին, որոնք մենք էլի շարունակում ենք կյանքեր զոհել, զոհաբերել զուտ այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը դեռևս վարչապետ է, ինքս ապուշություններ է խոսում Ղարաբաղյան հարցում, ինքը խաղաղության դարաշրջանի ճարտարապետներից է, բայց գիտեք որ ճարտարապետներից, այն կիսապրատոնը սարքում են, իրան պետք է կանգնեցնել տակը, հիշում եք հին ժամանակներում, որ ճարտարապետը կամուրջ էր սարքում, շինարարը, առաջինը պետք է ինքը իր ընտանիքով կանգներ այդ կամուրջի տակ, և պետք է գնային գային կարգերը, ավտոները, բան, եթե կամուրջը չփլվեր, օքեյ, բայց եթե փլվեր, առաջի հենց ու միակ զոհը լինելու էր այդ ճարտարապետը իր ընտանիքի հետ միասին։ Հիմա քո ստեղծած քա, այսպես կոչված, ստեղծվելիք խաղաղության դարաշրջանում, դու պետք է կանգնես առաջինը տակը, դու պետք է կանգնես քո մերձավորներով, ոչ թե այն տղեկը, որոնք սահմանին քո հիմարությունների պատճառով միջև հիմա զոհվում են, դու պետք է կանգնես այդ խաղաղության կամրջի տակ, ու տեսնենք այդ կամրջը, որ փլվում է քեզնից, ինչ ա մնում, այդ կամրջը պետք է փլվի խաղաղության կեղծ, ֆալշ, փինաչի կամրջը պետք է փլվի քո և քո ուսապարկերի վրա, ոչ թե այն զինվորների վրա, որոնք միջև այսօր իրանց կյանքի գնով վճարում են քո քաղաքական գոյության համար եւ քո քաղաքական սխալների համար։ Հա, պաշտպանության նախարարը Վեդիում կոկորդիլոսա բուծում, իսկ պաշտպանության նախարարության պաշտոնական Facebook-յան էջը երեք նայում ես, սարսափում ես, ապշում ես պարզապես, այսինքն տարածում է ինֆորմացիաներ, որ ավարտվեց զինված ուժերի շախմատային մրցաշարը, լուրջ շախմատային մրցաշարի վախտն է, լավ եք արել եք, պետք է կազմակերպեք, արել եք, դրա վախտն է, հանրությունը ձեզանից այդ լրահոսն է սպասում, որ զինված ուժերի շախմատային մրցաշարը կազմակերպեք, թե չէ ով է կրել եւ ինչ սիրուն պուպուշ ֆոտոներ եք կարող այդտեղ տեղադրել։ Ինչևէ, ուզում եմ ասել Անելիքի հետ կապար, Ժորժ ջան, հիմա ինչքան էլ ասեմ, այո կրկնվելու եմ, այո Կարֆագենը պետք է քանդվի, Նիկոլ Փաշինյանը պետք է վերանա որպես քաղաքական գործիչ, մենք այլ ընտրանք չունենք, սրանց օրոք էսպես է լինելու, գնալով վատանալու է, չեք լսում ընդդիմությանը, մեղադրում եք ընդդիմությանը, այնպես չի խորհրդանական ընդդիմությունն էլ, այո իմ բացարձակ տեսակետից այնպես շատ փայլուն աշխատում է կամ իմ աչքի լուսնա, չէ, ես էլ ձեզանից բետար կարող եմ քննադատել, չենք ուզում իրանց լսել, օքեյ, ինքնուրույն պայթեք, պայթեք ժողովուրդ ջան, պետք է մենք որպես ժողովուրդ պայթենք զայրույթից, արժանապատվությունից, կորուստների ցավից, պետք է պայթել, որպեսզի մեզ չպայթացնեն, ձեզ չի տալի, չեք վստահում Քոչարյանին, Սերժենց, հանրապետականներին, դաշնակներին, չեք վստահում, օքեյ, մենք մեր միացյալ մի 35-40% էլեկտորատով կտապակվենք, ուրիշ բան արեք, պայթեք ինքնուրույն, եթե չեք ուզում, որ ձեզ լավ իմաստով պայթեցնեն, պայթեցնեն մեզ, պայթեցնենք միասին այս իրականությունը, թե չէ վաղը մյուս օրը այս մահը հետևիցս բոլորիս հետևից գալու է, մեզ են պայթեցնում որպես ժողովուրդ, մեզ են պայթեցնում որպես հասարակություն, եւ ուզում եմ իմ համերաշխությունը հայտնել արցախահայությանը, ներողություն խնդրել իրանցից այն ամենի համար, ինչ որ պատահել է իրենց հետ մեր բոլորի քաղաքական սխալների հետևանքների, այսօրվա գոյություն ունեցող դառը ճղճիմ իրականությունը դզելու, շտկելու ապիկարության համար, որ դեռևս չենք հաջողել, հայ Արցախի հարցը լուծվելու է նախ եւ առաջ Երևանում, ֆիքսեք, եւ մենք ես ներողություն եմ խնդրում, որ Նիկոլը դեռ վարչապետ է, ես ներողություն եմ խնդրում, որ դեռ Արցախը հայությունը վճարում այն բանի համար, որ մենք ձեզ հետ միասին ունակ չենք վերացնել Նիկոլ Փաշինյանին որպես քաղաքական, այսպես ասած, առաջնորդ մեր երկրի եւ մեր Հայաստանին, մեր երկրին շանս տալ, շնչելու շանս տալ։ Այսքանն է ուզում ձեզ հաղորդել,
հերթական անգամ խոսելով տարածքային ամբողջականության սակարկման ու շահարկումների մասին, հերթական անգամ խոսելով Նիկոլ Փաշինյանի գործածխալների մասին, իր երեկվա ելույթի մի շարք անհեթեթ թեզերի մասին, խաղաղության դարաշրջանի կեղծ լինելու մասին նորից եմ կրկնում, խաղաղության դարաշրջանը, եթե պրոյեկտ է քո համար, Նիկոլ, գնա կանգնի այդ պրոյեկտի տակ, թո մի հատ վերով գնանգան, թո փլվի քո վրա ու զոհը, քաղաքական զոհը, դու լինես եւ քո մերձավոր շրջապատը, ոչ թե մեր տղեկը իրանց իրական կյանքերով վճարեն քո թուճ, փինաչի, այսպես շինարարական աշխատանքների համար, որովհետեւ չգիտեմ ինչ էր իր խոստանում, ինչ էր ասում ընդդիմությանը, կներեք բառիս համար իր բառը, չի ասում շինելու եմ ընդդիմությանը, հələ որ քեզ են շինում ադրբեջանցիները ու քո պատճառով նաև մեր նկատմամբ են այդ ոտնձգությունները կատարում։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, ես իմ աշխատանքային այցը վերջանա, առանձին վերադառնամ Երևան, մանրամասն ձեզ կպատմեմ ինչ որ հնարավոր է պատմել, հանդիպումների մասին խաղաղություն եմ ախտում, որքանով որ դա այսօրվա իրավիճակում հնարավոր է, եւ նորից կրկնում եմ, խնդրում եմ ազգովի միասին պայթենք, պայթենք զայրույթից, պայթենք արժանապատվությունից, պայթենք ցավից, պայթենք ապագայի նկատմամբ մեր ունեցած տեսլականից, եւ եթե դժգոհ եք անդիմության աշխատանքներից, ես գիտեմ ես թեզը քննադատվում, եկեք միասին հասկանանք ինչ անենք, եկեք միասին հասկանանք ոնց անենք, ես ձեր տրամադրության տակ եմ, կապի մեջ եմ, եւ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։